À 2000 mètres d'altitude, dans le Petit Caucase, Paravani. 325 habitants. Shushan a 13 ans. Elle est née ici, en Géorgie. Mais sa culture ne tourne qu'autour de l'Arménie. Հայկական երգերը շատ են իմ լսած երգերի մեջ, որովհետև նախ շատ եմ հասկանում իմաստը, երկրորդը այն երգերի համեմատաբար ավելի լավն են։ Որովհետև հայրենասիրական երգեր եմ անում ու նույնիսկ եղնում է դեպքեր, այդ երգը մի անգամ իմանալու ես հուզվում եմ, այդտեղ հասկանում եմ, որ իրոք կանցի դու եկալ եմ։ Il y a 200 ans, ses ancêtres arméniens se sont réfugiés ici pour fuir les guerres dans leur pays. À la frontière avec l'Arménie, dans la région de Jabareti, ils sont aujourd'hui 150 000 d'origine arménienne. Ils y ont leurs écoles dans leur langue. Un peuple enclavé sur les terres de Géorgie. Manouchak, la mère de Shushan, vit à Paravani depuis 25 ans. Elle est professeure de géorgien dans l'école arménienne du village. Dans sa famille, elle est la seule à parler la langue du pays. Son mari, Karen, 37 ans, ne parle pas un mot de géorgien. Impossible pour lui de trouver du travail ici. Comme lui, la plupart des hommes de la région n'ont pas d'autre choix que de partir en Russie pour nourrir leur famille. Pendant une dizaine d'années, Karen a travaillé à Saint-Pétersbourg, loin de ses proches. Ռուսաստան աշխատել եմ բանի ասֆալտի վրա, աշխատել ենք մոտ 6 ամիս տարվա մեջ է։ Աշխատել ենք մենք 18 ժամ օրական։ Չենք ունեցել մենք պայմաններ ապրելու, այնտեղ մեր ապրել ենք բուտկաների մեջ է։ Մի մտածել եմ, որ ես էլ Ռուսաստան չերթամ, զբաղվեմ իմիս տնտեսությունովս։ Il ne vit que de la vente du lait, du fromage et de la viande de son bétail. Son tracteur date de l'époque soviétique. Il tombe en panne régulièrement. Mais Karen n'a pas les moyens d'en acheter un plus récent. Tous les jours, la famille se heurte à la barrière de la langue. Խոլոտ լիբերտիս մողմարեբելեպիս թվիս պարմադեպոշի շուշան կրնաստու է կարթա բարերեն որոնքո չիդես սորվիս. La famille se sent mise à l'écart du reste de la Géorgie. Dans leur petit village, pas d'eau courante la moitié de l'année. Pas de gaz du tout. Էտիկ շատ մեծ խնդիր է ամբողջ գյուղացիների համար համ դժվար է վառելը ու ամբողջ օրվա ընթացքում անընդհատ մենք այդ փեշկը պետք է աշենք, որ հանկարծ չի մարի, թե չէ, եթե 10 րոպե մարավ, հենց մարում է, անմիջապես սառում ենք։ Հույս չէ, որովհետև ամեն տարի այդ առաջարկը մենք ենեմ ենք, իսկ նախարարությունը ասում է, որ հələ ձեր դուք չկաք նախագծի մեջ, տեսնենք, այսինքն անհույս է, այդ հույսը կորել է։ Les maisons ont l'électricité, mais le courant n'est pas toujours garanti. La famille a dû s'adapter à ces conditions de vie.
Հիմա մենք գնում ենք մեր գոմ, որպեսզի բերենք գազը, քանի որ լույսերը կտրել էին։ Գազը Une région coupée du monde. Peu de routes, souvent non goudronnées. Peu d'emplois hormis dans l'agriculture. Aucune perspective d'évolution. Alors, pour pouvoir travailler et s'intégrer, l'enjeu principal pour cette communauté est d'apprendre la langue du pays. En plus des cours à l'école, Manouchak enseigne le géorgien bénévolement aux enfants du village. À l'époque soviétique, la règle voulait qu'à l'école, les minorités aient cours dans leur langue d'origine. La Géorgie a perpétué la pratique. À Javareti, les enfants ont toujours cours en arménien. Իրականում ես որ նոր էի սովորում, այդքան էլ չէի սիրում ես լեզուն, բայց որ սովորեցի, հասկացա, որ իրականում շատ լավ առարկա ու կարելի է ավելի շատ սովորել, ավելի շատ սիրել ու ավելի շատ հասկանալ այս լեզվով։ Իսկ եթե վրացերեն չիմանային, ովքեր կդառնային երեխաները, նրանք կցանկանան, որպեսի գյուղից գնան արտասահման։ Այ օրինակ ավելի հարմար է Հայաստան կամ Ռուսաստան, որովհետև մարդկանց հետ շփվել չեն կարողանում։ Եվ այդ խնդիրը մենք ունենք ամենտեղ, եւ առևտրի կենտրոնում, եւ ամենակարևորը հիվանդանոցներում իմանալը հնարավորություն կտա նրանք այստեղ աշխատեն, այստեղ ապրեն, այստեղ Partir pour un meilleur avenir, beaucoup y ont déjà songé. À une dizaine de kilomètres, Artyom est l'un de ces jeunes d'origine arménienne.